Ah, eu não tenho, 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 Պարոն Բուկասյան, ես խորհրդի անդամ եմ։ Ես ուզում եմ հարց հնչեցնել, ինչպես այս Արտակ Գալստյանը նոր համագումար անելով կուս ընկերներին, խորհրդի անդամներին առանց տեղյակ պահելու, ես ոչ մի, ոչ զանգ, ոչ նամակ, ոչ հրավիրվածություն, ոչինչ չեմ ունեցել և առանց ինձ տեղի ունեցել, չէ՞ հիմա չոր գրանց վերապետ ռեգիստրում մնացած մեր խորհրդի անդամներին, ոչ մեկ տեղյակ չեն եղել։ Ես եւ առանց մեր որոշման գրանցվելա, չէ նոր կուսակ ինչ որ Արտակ Գալստյանի Այ բնականաբար հաջորդ պահը պիտի լինես ըստ իրանց մտածելու, եթե համագումար անելը, համագումարով քրեական հասկացնելը, քրեականությունից հետո անելը արդարացնելը, և պետական ռեգիստրը պիտի ներկայացնեն կանեն, կարասիք ռեսորվ ես համագումարի որոշումը։ Պետական ռեգիստրը իր հերթին պատը գրանցի կամ չի գրանցի, գրանցելուց մենք խնդիրում ենք, չգրանցելուց մենք խնդիրում ենք, երբ դեպքում ենք մենք խնդիր ունենք։ Սա բավականին անդրագետ ծագրված ձեռագիրը իշխանությունների և Արդիյանց կամակապաշ Արտակ Գալստյանի կողմից, դիկի խոսալ դրանտու, խոսեցի Մարիո Ծուրանոցի ղեկավարության այդ անսի հինգի մասին։ Այո, այո, արդեն… Այո։ Շնորհակալություն։ Ուրեմն, Սերժ Ժողովուրդ, ես հիմա ձեզ ուզում եմ հարց տալ։ Ես հարց չեմ տալու, դուք ու կողմ եք, դուք արտակին դեմ եք, դեմ չեք, դեմ արի, եթե դուք արտակին կողմ լինեք, դեռ չեք լինի։ Ես ուրեմն կայացրել եմ հետևյալ, ուզում եմ կայացնել ավելի շուրջ հետևյալ որոշումը, ինձնից շատ ոչ մեկ չափ սոսա ես որոշմանը չափած, բայց ես շատ լավ հասկանում եմ, որ հանրային ձայնը գցել է ճահիճի մեջ։ Եվ եթե մենք հիմա անենք ավելի ու ավելի շարժումներ, մենք ավելի ու ավելի խորն ենք գնալու դեպի ճահիճի հատակը։ Իշխանությունների ուզածը սա է, մեզ ներկաշել դատական պրոցեսների մեջ։ Ուսակցության ճակատագիրը որոշված է։ Ընկեր Արտակ Գալստյանը ամբողջովին հարելով իշխանությունների տեղական, արեց այն, ինչը որ չէր կարողանել ոչ, այսինքն պայթեցրեց ուսակցության ֆունդամենտը, պետական ռեգիստրը։ Ես ավելորդ եմ գտնում պայքարը, որովհետև եթե մենք հիմա սկսենք, այսինքն հիմա ձեր իրականություն հասկացնենք, դուք դեմ քրեարկեք, կողմ քրեարկեք, եթե ցանկանում եք, բա մի ուղղակի մեր դեկի համոզման համար կարող եք անել, որ մենք դեմ ենք արտակալությանը։ Այս դեպքում հարցը կտամ, որպեսզի իմաստը արձանագրվի, այս հետո դու դիշ որոշում ես կայացում, կամ ավելովայ ես հիմա այդ հարցը տամ, նոր շարունակեմ։ Մենք ունենք համագումարի հարցուված և ինչպես նաև հաշվի շահանձնաժողով, ես ուզում եմ հարց տալ այդպես հավաքվածների, որ եթե իմ որոշման մասին հայտարարել։ Դուք Արգենի հայրենակիցներ, այս ամենը լսելով, ինքնակենսագրությունը, դիակապարատը, խոստումածները, դիակորդողությունները, ամեն պատարերը, там հերոս է պատահում, բայց ու պատահում նախագահի դուք ես կարող, պատահում նախագահ, ոչ մենք չի կարող հերանալ, պատահում նախագահ հերանում է, երբ ոչ ոչ նախագահումիցներ հելեն ասել Լենինը չկա, ասենք Լենինին հերանալ, այդ նշանակում է կոմունիստական կուսակցությունը չկա,
Este lucru simbolic care se rază la Domnul, că așa s-au văzut, eu am stat cu tupul și eu am mulțumesc la Deus. Ești ai scena la vorbul grele, Ișan nu s-a angrajit de el, de Dimentiu angrajit de el. Ai stat mine în apa pe fel o bară, asta capul și tani vă comită, că e ce de copo și chef, tot la rândul meu ăsta, mi-a fost cum e să la tău, mi-a fost. El, asta ne-i copul mulit, că era stâna. Așa aparatiți, bașumiți. E ta spune că cu meți masă, din mă, că asta e prima în loc, așa că fata lor n-a părcat. Ies din ele o fata lor n-a părcat, trebuie să se xerox pe din la încrețelă, ieși, e matcați ca la stradă. Dar și ghiți la un chime, e matcați ca la stradă, lucrul că tu pe tine ai să amagumă lor. Am agumă de pe divorul și văd ca asta. Ara să amagumaș? Nu știu. Și care o voce, vocea asta care s-a, vă știu ce. Păi, haide, e spune Ana Câncau, partea care s-a zis, Hamas, de Sama Gumarice, cu două vise, cu e zi, tocmai la e zi, Gianna Paolo Stane, a zis, mai zi, ei, zi, zi, hax, tam, așa o părți. A gări două, după cum e, vorbise, arpat, dar seamă mâna, cu s-a zisean, la faca ies, dar spunem, este, Tarcin tot, se crez harță de lei, că vei acuția o acolo, o la de. Nu găsim, hai că la lucrurile la hară. Հարգելի ժողովուրդ, խնդրում եմ ձեր փոխանցված մանդատներով, այդ տեղի մանդատներով, ովքեր են դեմ, կվյարկում եք, բարձրացնելով վեր, ովքեր են դեմ, որպես ես. Okay, then, Dave, I'll talk to you.